Բարձր, ես այժմ գտնվում եմ նոր Խարբերդի համալ 2 միջնակարգ դպրոցում եւ պատրաստվում եմ հարցազրույց վերցնել համալ 2 միջնակարգ դպրոցի թանգարանի տնօրեն Տիկին Սաֆարյանից։ Բարձր, Տիկին Սաֆարյան։ Բարև ձեզ։ Կցանկանայի մի քանի հարց տալ թանգարանի վերաբերյալ։ Խնդրեմ, սիրով։ Որ թվականն է բացվել թանգարանը։ Նոր Խարբերդի թանգարանը բացվել է 1983 թվականին, իսկ նյութերը սկսել են ավակել 1976 թվականից։ Իսկ հիմնականում ումից են վերցվել նյութերը։ Նյութերը հիմնականում վերցվել են հայրենադասված խարբերցիներից, որոնք 1928-ից 49 թվականները վերադարձել են ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, Հունաստանից, Լիբանանից եւ Սիրիայից։ Թանգարանը երբ է ստացել իր անունը եւ հիմա ում անունով է կոչվում։ Թանգարանը իր անունը ստացել է 1995 թվականին, անվանվելով Հին Խարբերդի Եփրատ քոլեջի վերջին տնօրեն պրոֆեսոր փիլիսոփա Հովհաննես Փուչիգանյանի անունով, որը մեծ եղեռնի զոհերից է։ Թանգարանն ունի ֆոնդ։ Ոչ, թանգարանը ֆոնդ չունի, բայց նա ունի հովանավորներ։ Այդ հովանավորներից են նաև Փուչիգանյանի թոռները։ Շնորհակալություն Տիկին Սաֆարյան մեզ աջակցելու համար։ Խնդրեմ։